Տնակիստում 1 քայլ է գնիր մեծ կտավի քո մասնիկը Գյումրին առանց տնակների հիմնադրամի այս նախագիծը ամբողջ 2019 թվականը բոլորին պահեց ոգևորության մեջ։ Փազլի առաջին մասնիկի հետո նաև վերջինի գնորդը եղավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախագծին միացան Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր մարզերի բնակիչները, նախարարներ, փոխնախարարներ, ազգային ժողովի պատգամավորներ, տարբեր մարզերի ու կառույցների պաշտոնյաներ, կազմակերպություններ։ Օգոստոսից մեկնարկած ծրագիրը սեպտեմբերի վերջին արդեն ավարտված էր։ Գյումրին առանց տնակների հիմնադրամի խորհրդի որոշմամբ Գյումրեցի նկարիչ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սուսան Նամակրչյանի «Իմ հոգու տուն» Գյումրի շարքի նկարներից մեկը 15,000 կտորանոց մեծ խճանկարի տեսքով ներկայացավ։ Կտորներից յուրաքանչյուրը վաճառվեց 1000 դրամով, այսօր արդեն այդ գումարով 2 բնակարան է ձեռք բերվել։ Արդեն իսկ ունենք շահառուներ ընդդրված, որոնք 207 տարածքից են, 2-ն էլ 207-112 տնակը և 207-157, 2-ն էլ բազմանդամ ընտանիքներ են, մեկը ունի 5 երեխա, մեկը 2 որդի։ Հունվարի կեսին նաև հսկա փազլը կհանվի վաճառքի, ինչ գումարով էլ այն վաճառվի, գնորդի առջև մեկ հստակ պայման կդրվի, նկարը մնալու է Գյումրիում։ Դրա հետ կապված լուրջ նպատակ կա Գյումրին առանց տնակների հիմնադրամը նախադեպ ունեցող նոր նախագիծ է կյանքի կոչելու։ 1 միլիոն հայի միասնություն, 1 գաղափարի շուրջ են համախմբվելու Սփյուռքի մեր հայրենակիցները։ Արդյունքում Գյումրիում ունենալու ենք 1 ամբողջական թաղամաս, որը կառուցվելու է հատուկ կատեգորիայի 50 ընտանիքի համար։ Գրանցված աշխատողներ լինեն ու արվեստի հետ կապ ունեցող մարդիկ, բուժ հաստատություններ ենք դիմել, որ նաև թեկուզ ներգրաված են լինեն բժիշկներ, որոնք տնակում են ապրում, և մեր համար այդքան էլ կարևոր չի, թե երկրաշարժից անօթևան մնացել է, թե տուն կորցրել է, թե չէ, ամեն առաջինը նայում ենք, որ պետության կողմից կամ ոչ ՊԳՎ-ից են օգտվել, ոչ ստացել, այսինքն վաճառել են։ Կամ զրոյից նոր շենք կսարքեն, կամ մի կիսա կառույց կվերականգնեն այդ ծրագրի իրականացման համար այն ընտանիքները, որոնք կընտրվեն որպես ծրագրի շահառուներ, իրենք էլ կներգրավեն և գումարի հավաքման և աշխատանքների իրականացման գործում, ասում է Գյումրին առանց տնակների հիմնադրամի տնօրեն Գևորգ Գրիգորյանը։ Ի սկզբանե պլանավորել ենք դեկտեմբերի 7-ից մայիսի 15-ը, որը ընտանիքի միջազգային օրն է, և այդ օրը փակենք, բայց ինձ թվում է մաքսիմում մենք պրոյեկտը սկիզբ կտանք որպես արդեն տրամահավաք հունվարի վերջ։ Այդ մաքսիմալ ժամկետն է, և հիմա արդեն իսկ աշխատանքները սկսել ենք։ Աշխատելու են, բայց և թափանցիկ, այնպես ինչպես արել են տնակից տուն 1 քայլը գնիր մեծ կտավի քո մասնիկը, նախագծի ժամանակ կստեղծվի նոր կայք, որի միջոցով գումար փոխանցած յուրաքանչյուր մարդ կարողանա տեսնել իր փոխանցումն ու դրա օգտագործումը օրով, ժամով, անգամ գումար փոխանցումից ամիսներ հետո։ Սա մոտ կես տարվա տաժանակ իր աշխատանք է լինելու, բայց ավարտելու են հաջողությամբ, ասում է հիմնադրամի տնօրենը։